Ողջույն սիրելիներս, բարի գալուստ սահականուշի խոհանոց։ Սիրով ողջունում եմ բոլորիդ եւ հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը իմ ալիքին հետեւելու համար։ Այսօր ես պատրաստելու եմ աղցան։ Բոլորի շատ ծանոթ հայտնի կորեական աղցան՝ กազարով եւ մնացած մյուս համեմունքներով։ Ինչեմ շեշտում գազարով Հիմա ես տակ ասեմ, մի փոքր ծանոթություն եմ ուզում տալ իմ այս բաղադրատոմսի մասին։ Ինչպես տեսնում եք, ունեմ նաև քերիչ սեղանի վրա դրված, բացի այն բaragander-ը, որոնք պիտի օգտագործեմ։ Այս քերիչը ես գնել եմ, կարող ենք ասել, անցած դարի 90-ականներին եւ Հունաստանից եւ այս Քերիչի դուփի վրա գրված էր Բաղադրատոմսեր ծույց դրված գեղեցիկ գունավոր նկարներով։ Իհարկե գրված էր միայն հունարեն լեզվով, ես խնդրեցի ծանոթներին թարգմանեցին, եւ ես ունեցա 3 Բաղադրատոմս կորեական աղցանների վերաբերյալ։ Կար 3 Բաղադրատոմս Եվ նշվում էր նաև, որ այս նույն բաղադրատոմսով կարելի է պատրաստել եւ ճակնդեղից եւ կաղամբից։ Իմ ասեմ, որ 2-ն եւ 3-ն շատ համեղ են ստացվում, բայց հիմնականում գազարն ավելի հաճելի է։ Իսկ յուր տարբերակներում սոխը տապակում էին բուսայուղի մեջ։ Սա մի քիչ այլ համեր հաղորդում աղցանին, դրա համար ես նախընտրեցի առանց սոխի տարբերակը։ Եվ այժմ սիրելիներս, ես ուզում եմ ձեզ հետ քիզվել, ցույց տալ, ինչպես եմ պատրաստում կորեական աղցանը։ Եվ նշում եմ, որ այս ամենը, ինչ որ ես օգտագործեր եմ Ձեր Ձերքի տակ կա, եւ դուք կարող եք սիրով անցնել գործի։ Եվ այսպես սկսում են կորեական աղցանի պատրաստումը։ Ես ուզում եմ մոտիկի ծույց տալ քերիչը, շատ նուրբ գեղեցիկ քերիչ է, ատամիկները շատ նուրբ են եւ շատ քետակրկիր գեղեցիկ շերտեր են ստանալու։ Սկզբում մաքրում ենք գազարը, մաքրում ենք ինչպես որ պիտի մաքրենք, հեռացնում ենք կոթունը, կեղևից անջատում ենք, բայց նախապես լավ պիտի լվանանք գազարը, որպեսզի հետո լվանալու կարիք չառաջանա։ Կարող եք քերիչը ուղիղ բահել երկար, շերտեր կունենակ։ Կարող եք մի քիչ թեք բահել, ինձ ավելի հաճելի է, երբ որ պատարակահով կարողանում ես նորմալ վերցնել։ Շատ երկար շերտիկները ինձ այդքան էլ դուր չեն գալիս։ Արտեն սաճ աշակի խնդիր է։ Այժմ նախապատրաստում ենք մյուս բաղադրիչները։ Լցնում եմ կես բաժակ բուսայուղ 100 մլ։ mm, 1 կիլոգրամ գազարեի վերցրել, չմොරանամ նշել։ Հիմա բուսայուղը կդնենք։ Գազօջախին շատ թույլ կրակով, որське ինքը գոլանալ, շատ չենք տակացնելու։ Այժմ պատնախա պատրաստում եմ համեմի սերմը։ Համեմի սերմը պիտի տրորենք, ճզմենք, եթե չունեք հավանք, կարող եք վերցնել որևէ բաժակով մեծ ու փոքր բաժակներն իրար մեջ այդպես պատտելով մանրաացնել այնքան որ ջարդվի համեմի սերմը շատ հետաքրքիր համ է հաղորդում համեմի սերմը այս աղցանին 10-12 հատիկ մեղակ ենք լցնում ու շատ իգ կլինեք որ գլխիկները անպայման վրան լինի որովհետև միայն ծոցիկները բավական չեն Այժմ ավելացնելու եմ 1 թեյի գդալ աղացած սև բղպեղ՝ մի վախեցեք, ça շատ չի լինելու 1 կիլոգրամին 1 թեյի գդալը շատ լավ չափ է։ Չափերը պահպանել եմ ճափաբաժինները եւ ամեն անգամ շատ հաճելի եւ ուտելը եւ մատուցելը եւ check պատկերացնում թե ինչ անուշ համ ու հոտ ունի։ մանր կտրտում եմ 1.5 երկու տափնետերև նայած ինչ չափի են կամ երկու միջին չափի շատ պետք չի բայց մանր կտրատել անրաժեշտ է, է որպեսզի համը չկենտրոնանա մի տեղ այլ հավասարապես տարածվի ավելացնում եմ 1 թեյի գդալ աղ լավ <li> թեյի գդալ 1 թեյի գդալ շաքարավազ սա նույնպես անրաժեշտ է եւ 3 ա դամի խտորը նույնպես ճզմելուց հետո ավելացնում եմ գազարի վրա այսինքն չոր բաղադրիչները ավելացնելուց հետո գազարը լավ խառնում եմ որպեսի համերը հնարավորինս խառնվեն իրար որից հետո ավելացնելու եմ 4-5 ճաշի գդալ քացախ քացախը կարող եք մի քիչ շատ, մի քիչ-քիչ, բայց 4-5 գդալը ապտա դիրը։ Հայա, ցեզ ինչպես է դուր գալիս։ Եվ ավելացնում ենք տակ վիճակում բուսայուղը։ Ասենք որ շատ չենք տակածնում, չենք երածնում գոլից տակ։ Այնքան որ ինքը տակ վիճակում կարողանա գազարի մեջ ներծծվել։ Եվ այսպես մենք ստացանք այս համեղ աղցանը։ Այս կանը սիրելիներս հուսով եմ ցեզ չհոգնեցրի իմ պատմություններով, ինչ տվում է հاجեր։ Իմ համար հاجելի է Ձեր հետ զրուցելը։ Կարծում եմ դուք էլ դem չեք դրան։ Ես պատրաստեցի աղցանը բոլոր բաղադրիչները օգտագործեցի սրանք LM կրկնում այն բաղադրիչներն են որ ունեք խոհանոցի տարակներից մեկում եւ պատրաստի համեմունքներ կորեական աղցանի համար պետք չէ որ առնեք եւ օգտագործեք ավելի լավ է բնական տնային պայմաններում պատրաստեք այս գեղեցիկ աղցանը այսքանը սիրելիներս մեծ ծիրովկի սվեցի ձեր հետին բաղադրատոմսով արցագանքեք գրեք մեկնաբանություններում գիտեք որ մեծ սիրով պատասխանում եմ եւ սպասում իսկ այժմ ծտեսություն